Ուրեմն, կարծում եմ ասում եմ առաջի թողարկումի համար, այս մի քանի երկերով, լավ կլինի, որ ավարտենք, ուրեմն, Toon-ի հայրենիով, որ վստահեմ ջամբաներում երգում ենք, դասարաններում երգում ենք, շատ գեղեցիկ երգ է, իմ լավ ընկեր, Արաբոյի Սպիրյանի հորինումներից է, ուրեմն, սկսենք? Հետևեք մեր թողարկումներին, կփորձենք ամեն
ուրեմն շապալ բարբերա ձև բարբերաբար ձեզի աս մի քանի երկեր նոր երկեր եւ մեր բոլոր գեղեցիկ երկերը որ երկեր են տարվա սկզբից մինչեւ այս ամիս դարձյալ միասին երկենք վերակառենք եւ եթե հարցումներ ունեք առաջարկություններ ունեք իմանում եք կարող եք դրոցի համացանցով այսինքն իմ email-ի հասցեով email տալ դարձյալ կհանդիպենք եւ Varbaye kahin yerke yarıştırmış akıllı tüzel sertom, miçel doğru yer kahandı pen, yer kesken niyazet.